1993 թվականի հունիսի 12-ին Մարտունու եւ Աղդամի համանագծում տեղակայված թշնամական ռազմահենակետների վերացման մարտական գործողությունը ավոյի համար թերևս վերջինն էր։ Այդ օրը Մոնտեն զբաղեցրեց առաջին ղեկավարման կետը եւ գիշերվա ժամը 3:30 րոպեին օպերացիայում ներգրավված ստորաբաժանումների հրամանատարների հետ կապի դուրս գալով վերջիններից ճշտեց զորքերի մարտական պատրաստականության վիճակը։ Զեկույցները լսելուց հետո հրամայեց զրահատեխնիկան առաջ քաշել։ Գրոհը սկսելուց մի քանի ժամ անց Արաֆ Արևելյան ուղությամբ գործող Ղարաբաղյան ուժերին հաջողվեց կոտրել հակառակորդի դիմադրությունը։ Ընթացքից ոչնչացնել թշնամական մի քանի հենակետեր եւ մտնել Մարզիլու գյուղ։ Մարտական գործողությունների ընթացքում շարքից հանվեց հակառակորդի 4 հրասայլ, 1 ՀՄՄ եւ 1 Շտուրմ 4 հակատանկային միջոց։ Մեծաթիվ էին նաեւ կենթանի ուժի կորուստները։ Մարտադաշտում ստեղծված իրադարձությանը մոտիկից ցանոթանալու եւ առաջիկա անելիքները ճշտելու նպատակով Մոնտեն որոշեց թողնել հրամանատարական կետը եւ բարձունքից իջնել տղաների մոտ։ Իր զինակիցների հետ միասին մեքենայով անցնում էր դատարկված Մարզիլուի միջով։ Զինվորականներին հանդիպելուց ավտոն կանգնեցնում էր, հետները զրուցում, հարցնում էր նրանց որպիսությունը եւ առաջ շարժվում։ Վերջին զրուցակիցը պաշտպանական շրջանի շտաբի պետն էր, ասած գնում էր Բերթաշենի գումարտակի հրամանատարի մոտ, դիրքեր եւ առաջ շարժվեց։ Քիչ անց հրամանատարի հետ կապվեց Նելսոն Սողոմոնյանը, չէր հասցրել լրիվությամբ ավարտել իր ասելիքը, երբ կապն ընդհատվեց։ Ոչ ոքի մտքով չէր անցնում, որ այդ պահին լեգենդար հրամանատարը հայտնվել է նահանջող հակառակորդի ուժերից ետ մնացած ազերային զրահատեխնիկայի կրակային խոցման թիրախում, եւ ուր որ է ավոյի զինվորն իրեն կզգա որբ ու առանց զորավարի։ Մոնտեն 36 տարեկան էր։ Չեմ մշակում գլրիվ աբսոլյուտնի պատահական պատահում Ben pazini. Veri veri veç mukun gidin ver torkan veç evi dangan gidin ver mukkay. Absolutni. Kemin 15 metre harrovanı kenim. Maşini vannanım pırsınım. Sen tam asım. Sıda inç kanım. Sağ kanan galin gen. Sağ veren galin gen mukel dağın kan. Tranın tranis kanan galin gen. Bu sksuma. Nakadu inen emel ekibajı maşin. Ekibajı kışanıma başına sıkışım şortayla artın çoğumu. Karan skoskim anasa zıgar kavurma. Tarere penemu kutsarev kem. İle kaysan gün, ile kaynan gün. Muk Սրանք կամ իրանք էլ արդեն թխում են, թխումը կցում թուշ են, էղացեն մաչ են ստի, մեր մաչ էլ եմ, ինին գյուն ու իրա։ Կցում, սնայլ է տամը իրան ասիստի աշկավ։ Այդ լուրը այսպես ասաց սև բից դրեց մեր վրա, բայց կասեմ հետեյալ, որ զորքը չը տրտնջաց, այլ ավելին իր մեջ ուժ հավաքեց եւ շարունակեց այդ մեծ մարդու, որ այս ուղղության պատասխանատուն էր, իր շարունակական գործը։ Նա եկավ հայրենիքի մասին ունեցած իր իմացություններն ամրագրելու և պատմական իրողությունները արդարացիորեն վերականգնելու հաստատ վճռականությամբ։ Եկավ ու դարձավ զինվոր։ Այն է, երկրի մարտիկ, ով պիտի գործեր, հերոսանար և ժողովրդի հիշողության մեջ մնար որպես ժամանակի ու տարածության բոլոր սահմանները հաղթահարած մարդ լեգենդ։ Մենք առնչվել ենք այն ժամանակ բացառիկ կերպարի հետ, որը որոշտված է եղել թե մարդկային և թե զինվորական պրոֆեսիոնալ ունակություններով։ Ավոյի կերպարը դեռ մենք շատ ու շատ ենք ուսումնասիրելու և անչափ կարևոր է, որ մենք ինքներս նրա ժամանակակիցները ձգտենք նմանվել նրան և այդ ամենը փոխանցել մեր մատաղ սերնդը։ Նա այդպիսինն էր, որովհետև ուներ ազնվության հողի վրա ծնված և հեռուներ ճախրող երազանքներ, որովհետև ինքն այն բացառիկներից մեկն էր, որ կարողանում էր հոգևորի և նյութականի անբացատրելի խառնուրդից առանձնացնել առաջնային ու գաղափարականը և հանուն այդ արժեքների մաքարել։ Այո, իրավամբ մաքարել, քանզի գիտակցում էր, որ պատմական հայրենիքում վերահաստատվելու ճանապարհին զողություններն անխուսափելի են և որ ազատության ու ինքնորոշման գաղափարակիրը դատապարտված է առաջնորդվել վերերկրային օրենքներով, ասել թե երկրային անարդարություններին հակադրել սեփական կամքն ու իմացությունը և անմնացորդ նվիրվել հանուն արդարության մղվող պայքարին։ Մեզանից շատեր կարող ենք ասել, որ գիտեք, լավ գլիներ, եթե մենք ունենայինք Արևմտյան Հայաստան, լավ գլիներ, եթե 80 թվականին, 85 թվականին ասեին, որ ինչ լավ գլիներ, Արցախը միացած լիներ Մայր Հայաստանին, այսօր ասի Ջավախը միացած լինի, կամ
Հայաստանի հայկական աշխարհի ներսում արդարություն լինի, հավասարություն լինի ինչ որ չափով եւ այլն։ Մենք բոլորս կարող ենք այդ խոսքերը ասել, բայց Արոն երբ այդպեսի խոսքեր ասում է, դա նշանակում է, որ ինքը այդ ամենի չի համար արդեն իսկ պայքարում է։ Չի բավարարվող մարդ էր ինքը։ Ոչ մի, ասենք, ազգային հարցերով որ մի բան խոսում են, դե լավ, էսի անենք, ոչինչ։ Մենք ասած հետո չէ, ինքը ուզում էր վերջնական գտրուկ ձևով ասել, չէ, պետք է անենք եւ ավելին անենք, որ վերջի խոսալու դեղ ունենանք։ Մոնտե Մելկոնյանն այդպեսին ներեությամբ նա գործեց համոզմունքների թելադրանքով ու միշտ էլ մնաց գաղափարի զինվոր։ Նրա հայացքներն ու փիլիսոփայական ընկալումները, որ գալիս էին հազարամյակների պատմություն ունեցող հայկական բարձրավանդակից, անցնում էին համաշխարհային քաղաքակրթության դարավոր ոլորաններով և վերաիմաստավորվում իր ապրած ժամանակների մտքի զորությամբ, նպատակաուղված էին միայն մեկ կետի – հայրենիքը տեսնել իր պատմական սահմանների մեջ։ Եվ նա հավատում էր այդ օրվա գալուստին, հավատում էր, որովհետև համոզված էր, որ վաղթ է ուշ յուրաքանչյուր պարկեշտ հայ անելու է այն, ինչ ինքն է անում։ Իսկ նրա արածների հիմքում ընկած էր սոսկ մեկ ճշմարտություն. ամեն բանից առաջ մնալ հայ։ Մոնտեն այդպես էլ ապրեց, անտեսելով իր ասեին հնչած և բամբասանքները, և մեծարանքները։ Նրա անկալմամբ մարդկային արժեքների գնահատման լավագույն տարբերակն ինքնահարգանքն էր։ Այդ առիթով դեռևս 1986 թվականին բանտում գրած նամակներից մեկում Մելկոնյանը կատարեց հետևյալ խոստովանությունը. «Ինձ երբեք չի հետաքրքրում այն, որ մարդիկ ինձ հարգում են թե ոչ. իմ համար կենսական այն է, որ ես ինձ հարգեմ. առանց սեփական անձի նկատմամբ հարգանքի ես կդառնայի կորուսյալ մի դժվարական. սեփական անձս հարգելու համար է, որ ես գործում և ապրում եմ. առանձնապես ես չեմ հավատում ուրիշների հետ մրցակցությանը, լինի դա ֆիզիկական, մտավոր կամ ցանկացած այլ ձևի. այն, ինչին հավատում եմ, դա իմ սեփական անձի հետ մրցակցությունն է. սա մրցակցության ամենադժվար և առավելագույն հուսախապանող տեսակն է, որովհետև ինքդ քեզ գերազանցելն անհնար է. միշտ զգում ես, որ կարող ես և պետք է ավելի լավ անես. չէի ասի, որ սա ամբողջովին առողջ մոտեցում է կյանքին, բայց այդպիսին եմ ես հիմա»։ Չկան էլ մոտ ենք եղել, սիրել ենք և մինչ հիմա փորձում ենք հասկանալ լավո ֆենոմենը, բայց էլի չենք հասկանում։ Դա էլ Արոն ինքն է, Արոն ինքն է, և նա մեզ կմնա միշտ որպես իսկապես փայլուն փարոս, որ մեզնից է կախված, մենք կսովորենք իրենից, դասեր կկավենք իր կյանքից, իր ապրած կյանքից, կենսապորցից, թե ոչ, մեզանից է կախված, բայց ինքը մեզ ցույց տվել է։ Եվ այդ առումով ես ասում եմ, որ Արոն դա ընդամենը խոսք չի, ես ամենայն անգերությամբ հավատում եմ, որ Արոն դեռ ևս պայքարում է։ Այսքանից հետո թերևս ճշմարիտ է ասված, որ զարմանալի մարդ ներ ինքը։ Այդպիսին էլ ժողովուրդը ճանաչեց, սիրեց և մեծարեց Ավոյին։ 1993 թվականի օգոստոսի 10-ին նրան առաջինը շնորվեց ԼՂՀ մարտական խաչ առաջին աստիճանի շքանշան։ 1996 թվականի սեպտեմբերի 20-ին արժանացավ Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի, իսկ 1999 թվականի սեպտեմբերի 2-ին Արցախի հերոս ոսկե արծիվ շքանշանի ասպետ կոչումներին։ Սակայն Մոնտե Չարլզի Մելքոնյանի ամենաբարձր պարգևն այն է, որ ինքն ապրելու է և ապրում է աշխարհասփյուռ հայության հոգիներում, այսօր և բոլոր ժամանակներում։